Ողջույն մեր ամենասիրելիներին, բարի կիրակի, չգիտեմ ձեզ մոտ հավանաբար արդեն էլ կիրակի չի, երկու շաբթի կամ երեք շաբթի է, հուսով ենք բոլորդ լավ եք սիրելիներս, անպայման մեկնաբանություններում գրեք տեսնենք ինչպես եք դիմանում շոքերին, ինչով եք զբաղվում այս օրերին, իսկ մեր մոտ ոնց տենում եք հով, անուշ, սառը եղանակա, երեք եկավ հերթական, գժական, անձրև, կարկուտախառը, հենց հրաշք, որից հետո էլի մենք լավ հովացանք ու որ այս տարվա ամառը, ասենց, չգիտեմ, չլսված է, շատ բարի է ու արդեն հուլիսի կեսերն ենք մոտավորապես ու եթե ընդհանուր հաշվեմ այս ամառվա ընթացքում շոք եղել է երևի թե մի շաբաթ ընդամենը, կամ մի 5 օր մնացած օրերը, համբերի բալես, մնացած օրերը սենց հով, սառը, հավես, անուշ եղանակ, հույս ունեմ, որ օգոստոսը մեր քթից չի բերի։ Բոնժուր, ուզ ալի բիա։ Այդպես սիրելիներս, այսօր էլ կիրակի առավոտը, դուրս ենք եկել, այս մեր տոպրակն ենք վերցրել, տոպրակներով, դրամապանակով, հաբալ, ու պատրաստվում ենք գնալ խանութ մի քիչ առևտուրանել, որովհետև մեր սառնարանում դատարկություն է տիրում, հիմա սպասում ենք Տիկոն իջնի, մենք մի քիչ շուտ իջանք, դատարկություն գրեթե բան չկա, բայց այս սառնարանն էլ այնքան փոքր է, որ շատ բան էլ գնել չի լինում, ինչ եկել ենք այս նոր բնակարանը, մի անգամ առաջին օրն ենք այն մեր սովորության համաձայն մեծ առևտուր արել մարդավարի ու զգացինք, որ չի տեղավորվում ու հիմա չունի այդքան մեծ առևտուր անելու, ինչա, ճանճ, վայ ժողովուրդ ջան, ես ինչ անեմ, որ գայանեն էս իրա ճանճերի հանդեպ ունեցած այս ճանճից է վախենում, ֆոբիայից ազատի, բայց ճանճը պիկե չի անում, խես վախենում, մուստիկը մոծակն է, ճանճից խես վախենում, ճանճը մենակ սենց սիրում պուպուշանում ու գնում աղդիկ է տալիս, աղդիկը, աղդիկ, գիլիգիլի անում, գիլիգիլի, ինքը ղդիկին ասում է գիլիգիլի, գիլիգիլի անում, հա, բայց խես վախենում, ճանճերը բարի են, ժանտի են, հա, պաչիկ, բոլորի կողմից, գնացիք լավ ժողովուրդ ջան, շատ չզավզակենք, գնանք խանութ, անենք մեր առևտուրը ու հետ գանք տուն, հեսա գալիս է Տիկոն, մի անհանգստացի հեսա կգողուլ ու Տիկոն ու շկումիկը Տիկոնա, հասանք սիրելիներս, Տիկոն ու Գարուշը գնում են սայլակ վերցնեն, ես էլ հերթ եմ կանգնել, ինչպես միշտ ես կիրակի առավոտները, վերջերս շուշուտ են գալիս կիրակի օրերին, միշտ հերթ է լինում, քանի որ շուտով արդեն մի ժամ ժամ ու կեսից խանութը փակվելու է, մարդիկ անակարակ ուզում են ու ինչ պետք կար առնի գնա, երեկ պիտի գնանք ճնշանատակ, բայց մինչև կեսօր չհասցրին, կեսօրից հետո էլ արդեն, չգիտեմ, հիմա հույս ունեմ գոնե ինչ-որ բաներ կլինի խանութում գնելու, որովհետև շաբաթ կեսօրից հետո իրակի արդեն էլ ապրանք չի մնում խանութերում, երեկ թողում են դատարկվի ինչքան տեղ կա, հետո նոր երկու շաբթի օրվա համար դասավորում են, հետո շատ բաներ արդեն ասցրեց, մեծ առիթով չեն կարի, բայց խոսամ, որ ինչ-որ պետք է մի քանի բան գոնե կլինի, բաղ ուզում եմ մի կադո պատրաստենք, թթված էլ չմոռանամ վերցնեմ, մնացածը կարծեմ ինչ-որ պետք է տանուն եմ, այդպես, իսկ քանի օրը խիստ զբաղված էի տարբեր խմորեղեններ, բաներ թխելով, մեր ծածկարանն են բերել, մարազիկային կարել ու որոշեցի, որ ամենից մի քանի տեսակ կծխեմ ու կտեղավորեմ այնտեղ թուփերով, հետո երբ հյուրեր ունենա, որ հանգիստ լինեմ, որ միշտ պատրաստ ինչ-որ բաներ կլինեն այնտեղ, այդպես բաներ, այսօր կամ վառ միկատոյի հերթնա, երևի թե այսօր շնսարքի, որովհետև կիրակի է, կոնտաննա, շաբաթ կիրակի օրերին ավելի շատ դեց գործը չեմ ձեռնակում, որ իրար հետ ինչ-որ ժամանակ անցկացնենք, հետո վաղ արդեն, երբ ինքը գնա աշխատանքի, գալ չեն արդեն տուն, հետո փոսները փորձա, այն ժամանակ արդեն կտխեմ հանգիստ։ Ո՞ւր ես եկել։ Եկել եմ Պարդյու Բորինդի։ Ո՞ւր Պարդյու։ Պարդյու։ Այերանի չէ Պարդյու գնայինք, Պարդյուն են առևտրի կենտրոնն է, որը գնում ենք շոպինգի, այսօր ուր ենք եկել։ Լիդել։ Լիդել։ Էդ ուրիշ, երեկ չէ առաջորն էին գնացել Պարդյու, մի հատ Մայկայի պատվիրել, հեսա որ գնանք տուն ցույց կտամ, գնացինք վերցինք, եկանք, շատ արագ ու վլոգ չարեցինք, հեսա կգա Տիկոն։ Ուր գնանք, հազիվ մեր հերթն է գալիս, ասում եմ ուզում գնանք այնտեղ։ Ճուտիկ, Բոքոնիկ, Բուլկի, Պոնչիկ, Ոնչո մնի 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 Տատո, Տատո դունքի մասկը տնում, ես այն մասկը, հա, Պատիկոյի մասկը, հենց որ մեր հերթը կա կդնենք Տատո, ուրա Պատիկոյի մասկը, իրա մոտը, իրա մոտը, երեք հատ էինք վերցրել, այո, խիստ, ինչ հաշվում է, ամեն ինչը հաշվում է,
3 հատ էր մոտս, այստեղ ծանոթ մարդ տեսանք, մեկը տվեցինք իրան, ինքը արդեն հաշվեց, որ իմը իմ մոտը, մեկը Տիկոյի մոտը, մեկն էլ տվել ենք, ասում են 3 հատ էր վերցրել։ Այո։ Մտանք, ինձ թվում է արդեն այս խանութի ամեն ինչը գիտեք, ուղնուցուցով այնքան եմ եկել։ Ինչ տեղափոխվել ենք, մեր մշտական խանութն է, կամ էս, կամ կողքի ճախտուղը, լաթերով էլ եկել եմ, որովհետև կպած է։ Բանան վերցնենք, ոնց որ բանանի սեզոնը չի ու արդեն, օհ, ինչքան ժամանակա բանան չենք էլ առել, երևի մի քանի օր է, տանը չկա։ Սա մի քանի հատ վերցնենք, Գայուշը սիրում է, մեկ-մեկ կզբաղվի։ Սոխ ենք վերցնում, որովհետև շոգ է, հիմա չի ուզվում, մի քանի հատ Գայուշի համար եկալ է ուղղակի։ Տեսեք, այս նկատի ունեմ, որ ասում եմ խանութում ապրանք չկա հիմնականում, սենց շատ ուղակի դատարկ են ու չկա այն, ինչ որ պիտի լինի, դե բնական է, ամեն սպառվել է արդեն։ Տորտի է վերցնենք, սրանք շատ հաջող են ու շատ մաչելի ու միշտ չի լինում։ Ժամբով վերցնենք, մի օր պիցա կպատրաստենք, ապ, այսօր երշիկեղենի օրա, սրանից, այս, շուպղտես մենակ էտի ուժեղ, ուշա, մոցարելլա, մեկ, մի հատել, երկու, այս ինեց բանա, որ կարելի է սարձարանում էլ պահել, ոչ մի բան չի լինում, պաների գունդա ուղակի։ Ես դու ինտ տեղափոխվեցի ստեղ հասար, այն բալիկ։ Ակա ու մեկ անգն է է։ Լավ, լավ։ Իկեք միատը մասկարպում վերցնենք, ոնց հեջ լինի, համորեր են էլ կհնարեմ ես քանի օրը։ Ես էլ դիր, մի բան էլ կսարքենք միասին։ Գյատո կսարքենք։ Մի հատը մի կադոյի համար մի հատն էլ ուտելու։ Ես կդասավում դեմ։ Կամաց կդնես մենակ, որ չէ ծղկվի։ Ապրիմ աղջիկը։ Այո, Գայուշի շամպուն ու վերջացել։ Ես ինչ վիճակա, մի ամբողջ ծառներան դատարկ, իսկ ես ստեղից պիտի պանիր վերցնեի աղացած, հիմա հետ են գնում ու վերցնում ենք են քերատ մոցարելան, որը չվերցրեցի են հույսով, որ ընդեղից ուրիշ պանիր կվերցնեմ, ահա, սխալը ուղված է, գնացինք։ Անենք կորձենք, Գայուշ, Գայուշյոն, դիշ, ապրս, պախպաղակ, ես միշտ այս հանց եմ վերցնում Գայուշին, որովհետև բուջուրիկ պախպաղակներ են, ամեն մեկը չգիտեմ քանի գրամ են, բուջուրիկ իրա չապին համապատասխան ան պախպաղակներ են, տարբեր տեսակների, դիր, հոքոն։ Մի հատ էլ սուրճի համով մեր համար, դեմ չես չէ Գայուշիկ։ Ես դարույս եմ ձիրում թույս։ Այո, ձկներ ուր է, ուսա։ Վերցնում ենք նաև ես ձկան վիլիները, շատ համով ձուկա, կոլան, Ալյասկայի ձուկա, սիրում ես։ Մենք ստեղ ձկնատեսակների ծովամթերքի ձուկում ենք միայն ես ձուկը, ապակաց ու սամուր։ Ուրիշ ձուկ չենք ուտում։ Չգիտեմ, հետո թե կուտենք, թե չենք ուտի, հիմա չենք ուտում։ Եկեք մի հատ կանաչ լոբի վերցնենք, շատ համով են ես կանաչ լոբիները, պահածոյացված, լոզվի պետք չի, ան, լոզվի ճան, դիրը տեղ, դիր ներսը, ապես, ես բաժնից մեզ ինչ-որ բան պետք չի, ամեն ինչ կա, այ, ոտքը ծառում է,
Հա, իմ խիտն է կպեր, որքի դրա համար ասարում։ Ես խիտի դեմ բանի, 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 բանի։ Եվ վերջ, մենք արդեն տանն ենք, ամեն ինչ դասավորեցի էստեղ, որ հիմա սկսեմ արդեն տեղավորել իրենց տեղերում, ոնց տեսնում եք չափերով ահագին փոքրացել է մեր առևտուրը։ Այս ճստելիկ պստելիկ սառնարանի արդյունքում, որովհետև շատ փոքր է ու շատ անհարմար։ Իհարկե մեր նախորդ բնակարանի սառնարանն էլ էր փոքր, բայց ոչ այս կարգի։ Հիմնական տեսակ ինչ վերցրեցինք, ընթացքում ավելացավ ինչ։ Երևի ես կաթը, պահածոյացված սիսերը, որը չէիք տեսել, վերցրեցինք, ուզում ենք ման պատրաստենք հումուս։ Եթե այսօր պատրաստեմ, միասին կպատրաստենք, եթե չէ, չէ, կաշխատեմ համենայն դեպս այսօր սարքել։ Այդտեղ ինչ ավելացել, բաունտի վերցրեցի, կոնֆետների շարքը համալրելու համար, այսպիսի տոպրակներ սառցարանի համար, երեք գլինչիկ էի սարքել ճիշտն ասած, սառցարանը դնելու համար դրեցի ու տոպրակներս վերջացան, մի խոսքով այսպիսի զիփականով տոպրակներ են, այստեղ ամանի հեղուկ, ասեն ժավելի հաբեր են, ոնց որ դեղահաբեր լինեն, մի քիչ մեծ չափի այս վրա, որ նկարված է, բայց ինքը խտացված ժավել է, չգիտեմ ինչ է, հետո փոշի անում է, խառնվում է ջրի հետ ու գնում է մաքրում այնտեղ խողովակները եւ այլն։ Սոխը տեսած, այդտեղ վերցրեցի երկու տեսակի մակարոնեղեն, որ անկեղծ ասեմ, Lidl-ի մակարոնեղենը ընդհանրապես չեմ հավանում այս ֆիրմայի ու չէի գնում, բայց ես վերջում այս մեկը նորություն էր, փորձեցի, շատ արագ պատրաստվող ու բավականին հաջող էր, տեսայել ֆարֆալե մի օր պետք կգա, ալյու, շաքարավազ, վանիլ, փխրեցուցիչ, որը ես առնելով չեմ պրծնում, որովհետև ստեղ առնում եմ, ընդեղ վերջանում, այնքան խմոր եղել եմ սարքում։ Եվ վերջ, այսքան է սիրելիներս, հա, մի հատ էլ բան ունեմ ցույց տալու։ Վերցրել ենք նաև գարեջուր, այդ երկու տուփ ու ծմեր ու այս սեզոնի ամենահամով միրգը։ Իսկ ես մինչև էս ամեն ինչը կդասավորեմ, Տիկոն գնաց, որ առնի կարտոֆիլ ու նեկտար դեղց, որովհետև խանութներում չկար։ Մի խոսքով ինքը գնաց դրա հետևից, իսկ մինչ այդ ես կդասավորեմ այս ամենը, Գայուշիկը ընդեղ վայելում է իր պաղպաղակներից, տեսեք ինչ հավես փոքրիկ չափի պաղպաղակներ, շատ կստելիկ է, այսքան մեջի պաղպաղակը ընդամենը։ Էլի չեմ գտնում, թե գա քանի գրամ է, իսկ ու մա շատ հարմար է երեխեքի համար, ավելի լավ է այս չափի, ոնց որ սրանից, որ երկու հատ է լուտի, չնայած որ մի հատով աշխատում ենք, այնպես անենք, որ բավարարվի, չի հասնում մի հատ սովորական պաղպաղակի հատ, էսեք 36 գրամ ընդամենը, ամեն մի բատոնչիկը ընդհանուր 12 հատ կատոպիկի մեջ, շատ հարմար է երեխեքի համար։ Վերջ, ես գնացի ես ամեն ինչը դասավորեմ ու մտածեմ, թե ինչ ենք ուտելու այսօր ցերեկը մենք։ Եվ սիրելիներս, քանի որ նախաճաշի ժամը վաղուց արդեն անցել է, ես լանչի կամ ճաշի համար որոշեցի պատրաստել պիցա, հիմա խմորն եմ պատրաստելու, ուրեմն իմալիքում կա արդեն պիցայի խմորի բաղադրատոմս, բայց վերջերս բաղադրատոմսս փոխել եմ ու հիմա մի քիչ այլ ձևով եմ պատրաստում պիցայի խմոր, 200 գրամ ջուր եմ վերցրել, ավելացնում եմ ոչ լիքը թեյի գդալ խմորիչ ու թողնում եմ մի քիչ այսպես լուծվի ջրի մեջ։ Այսօր պիցայի բաղադրատոմսի վլոգ արդեն կա, շատ վաղուց է, երևի մի տարի առաջվա վլոգա, եթե ոչ ավելի շատ, իմ առաջին 3-4 վլոգներից մեկն է, կարծում եմ, բավականին հաջող խմորա կաթովա, մյուս խմորը, վերջերս սկսել եմ նաև փորձել օրիգինալ պիցայի բաղադրատոմսը, խմորի բաղադրատոմսը ու պատրաստել ջրով, դիտապտղի ձեթով, աղով, սովորական խմոր, էլի շատ լավ է ստացվում։ Տեսեք, քիչ-քիչ արդեն գնդիկները լուծվում են ջրի մեջ, որից հետո արդեն կավելացնենք ձիթապտղի ձեթը, կարելի է նաև այլ ձեթ ավելացնել, բայց ձիթապտղի ձեթով շատ համեղ է ստացվում, մի տեսակ համը ուրիշ է լինում այսպես։ Հիմա շատ չեմ լցնում, մեկ էլ վերջում եմ լցնելու ձիթապտղի ձեթ, երբ որ արդեն խմորը հավաքեմ ու տեղավորեմ ամանի մեջ, ամբողջ ամանի կողքերը պետք է ձեթ անենք, այսպես, հիմա եթե խառնեմ, ապա պիտի որ երկու գնդիկ մնացած չլինի վերջ, ռիգ լցվելա, ավելացնում ենք աղ, աղը ըստ ճաշակի, այսպես լավ է, եւ արդեն մի քիչ արյուն, եկեք արյունի չափը չափեմ, որ ձեզ կոնկրետ չափ ասեմ։
Ահա, 200 գրամ ջրին վերցրել եմ 200 գրամ ալյուր, հիմա կավելացնեմ, վերջում կասեմ, ամբողջ ավելացրեցի, թե կեսը, թե էլի ավելացրեցի, մի քիչ պահեմ։ Հիմա այս խմորը ես ձեռքով խառնեմ, մոռացածի, որ ջուրը բարդ տալիս պիտի լինի գոլ, սառը չպիտի լինի, շատ տաք, երմար չպիտի լինի, թե չէ դրոժը չի աշխատի։ Սա բնականաբար քիչ է, չէ բալես, էդ ուտելու չի։ Այստեղ քունջուտ եմ բովել, եթե դուր գալիս ես, կարաս փորձես։ Քունջուտը բովեցի, որ կարող խաղալու է։ Էս չէ, բարի, սա խաղալու չի։ Ուզում էի հումուսը պատրաստեի, սրանով պիտի թային սոուսը սարքեի նոր հետո, բայց չթափես հանկարծ ոչ մի տեղ։ Բայց քանի որ կիտրոն չունեի, սա մնաց ուրիշ օր։ Տեսեք, 200 գրամ ջրին 200 գրամ ալյուրը ավելացնելուց հետո խմորը դեռ այս տեսքը ունի, ինչը դեռ ջրի կա։ Հիմա եւս 100 գրամ կավելացնեմ։ Եվս մի 80-ից 100 գրամ ալյուր ավելացրեցի ու կարծես թե բավական է։ Հիմա վերջում խմորի տեսքը ցույց կտամ արդեն, թե ինչպեսին պիտի լինի։ Շատ հաջող խմոր է ստացվում ու շատ համով պիցա այս խմորից։ Հնարավոր է, որ շատ ավելի լավ ստացվի, եթե սեղանի վրա մի քիչ մունցեք խմորը։ Ես չեմ անում, ուղղակի ես արագ տարբերակով հիմա այսպես մի քիչ կմունցենք։ Հիմա ընթափուտքի ձև ենք անում ամոնի մեջ, այսպես, հետո այսպես, որ կտեմ կբարձրանալու է, այսպես բոլոր կողմերից ձև ենք անում և վերջ, շատ հեշտ, արագ։ Հիմա պոլիեթիլենային տոպրակով կծածկեմ մեր խմորը ու կթողնենք, որ մեծանա։ Ընդհանրապես կես ժամով բավական է, որ խմորը գա։ Կես ժամից հետո կարելի է բացել արդեն թղթի վրա, թողնենք մի 15-20 րոպե, այդպես մինչև վրայի բաղադրիչները լցնենք։ Այդ ընթացքում էլ խմորը հանգստանում ավելի ուրում, այսպես ծածկում ենք, հնարավորին է համուր, այնքան փակ լինի, այնքան ավելի շուտ կգա։ Եվ դնում ենք տաքով ինչ-որ տեղում։ Ես կթողնեմ հենց այստեղ, ամառա հիմա բոլոր տեղերում էլ տաքա, որտեղ էլ դնենք կլինի։ Հիմա ես իմ թափրտածները հավաքում եմ ու սարքում ենք մեր շատ սիրելի սպիտակ սոուսը, շատ համով, որով էլ մեր պիցան պատրաստելու ենք հետո։ Հիմա պատրաստում ենք մեր համովագույն սոուսը, որի համար գազին ենք դնում մի հատ տարա կամ թավա, ինչպես որ ձեզ հարմար է։ Այստեղ միս եմ դրել խաշվի պիցայի համար էլի, միսը պատրաստ կլինի, մինչև խմորը կգա։ Ուրեմ, այդ տարայի մեջ դնում եք մի կտոր կարակ, մոտավորապես այս չափի, երևի թե 50 գրամ։ Իմ կարակի տուխը բավականին մեծ, դրա համար պարակ կտրեցի, ցան կլինի մոտավորապես մի 50 գրամ։ Թողնում ենք մի քիչ հալվի և ավելացնելու ենք մի 100 գրամի չափով թթվասեր, թե ինչ յուղայնության կապ չունի, կարելի է թթվասերի փոխարեն նաև ավելացնել սերուցք, էլի կապ չունի, թե քանի տոկոսանոց, շատ համով սոուս է ստացվում, սա իմ հեղինակային սոուսներից մեկն է, որը շատ նման է, սպասեք ասեմ որ սոուսին, հենց հիմա անունը չեմ հիշում, բայց բավական նման է այդ սոուսին, սպիտակ անունը մոռացամի խոսքով ավելացնում ենք թթվասերը, չենք թողնում որ կարակը վառվի, ճճտա, հենց հալվեց, միանգամից ավելացնում ենք, այսպեսի տեսք ունի, խառնում ենք, եկեք մի քիչ մոտ բերեմ, որ տեսնեք ներսում ինչա կատարվում, այսպեսին է։ Մեր սոուսը առայժմ տակը կամացացրեցի, որ հանգիստ դանդաղ եփվի։ Այստեղ ավելացնելու եմ աղ, շատ աղի պետք չի անել, մի թեթև աղ, ավելացնում ենք սև պղպեղ, ավելացնում ենք սխտորի փոշի, այսպես, ավելացնում ենք չաման, փոշի չաման, վստահեմ, որ հարցնողներ լինելու են, ներքևում անունը կգրեմ, և հա, մոռացել եմ համեմունքները, ավելացնում ենք չորացրած համեմունքներ, Herbe de Provence, մի րոպե, հիմա կասեմ, թե սրա մեջ ինչ կա, կամացածն եմ, որ այդ ընթացքում չվառվի, ռումավան, ռոզմարին, ցիտրոն, երևի թե օրեգանո ու մարժոլենը, չգիտեմ, որ մեկն է, խոսքովնայի կա այստեղ համեմունքները։ Ավելացնում ենք, ոյ, շատ ավելացրեցի, բնականաբար չեմ կարծում, թե Ֆրանսիայից դուրս շատ հեշտությամբ գտնվի կանաչեղենի այս համադրությունը, գոնե ռոզմարին ու օրեգանո կարելի ավելացնել ու կարելի առանց համեմունքների նաև, իհարկե, կարակ, ուղագի, թթվասեր, սխտորի փոշի, սև պղպեղ և չաման, էլի շատ համով է ստացվում, բայց այս կանաչեղենը, թե բույրը, թե համը, ամեն ինչ փոխում է։ Վերջ, իմ պիցայի սոուսը արդեն պատրաստ է, կարող եք թողնել 1 րոպե մոտավորապես, մի քիչ եռա։ Եթե սերուցքով եք պատրաստում, պետք է ավելացնեք 1 ճաշի գդալ ալյուր կամ օսլա, որպեսզի պնդանա այս թանձրության ստացվի, հակառակ դեպքում շատ ջրի կա ստացվում առանց ալյուրի։ Վերջ, սոուսս նույնպես պատրաստ է, հիմա ես ես ամեն ինչը կդնեմ մի կողմի, իսկ այն ընթացքում, ինչև իմ միսը կխաշվի, խմորը կգա,
եւ Տիկոն կգա, որովհետեւ դեռ չի եկել տուն, ես կքնացնեմ Գայուշիկին։ Հանդիպենք հավանաբար կեսօրից հետո։ Չգիտեմ ինչքանով իմ մոտ կստացվի այսօր ձեր համար հետաքրքիր ինչ-որ բան նկարել, խելքը չի կտրում թե հիանալի վլոգ ստացվի, ամենայն դեպս ունենանք այն ինչ ունենանք, կամ էլ այս վլոգը եւս իմ շատ ու շատ ուրիշ վլոգների հետ միասին կգնա ախպաման եւ դուք այդպես էլ չեք տեսնի։ Ես Գայուշին քնացրի, Տիկոն էլ շուկայից եկավ ու բերել ասպետ։ Սմբուկ լիքը կարտոֆիլ, որ խանութում չկար, դեղց, իսկ ես էստեղ պատրաստվում եմ մեզ համար սարքել սառը սուրճ, իսկ ես կվայել եմ ուղակի սառը պաղպաղակ սուրճի համով, ուզում էի ցույց տալ միջև սարքելը, թե ինչպես պատրաստում ես լուծվող սուրճը սառը վիճակում, ուրեմն ընդհանրապես էստեղ տաք ջուր չի, սովորական ծորակի սառը ջուրա, ուղակի մեկ գդալ սուրճը դնում եմ սառը ջրի մեջ ու ընդհանրապես իրենիներս պետք է մի քանի վարկյան, միջև մի րոպե դիմանալ, այս բաժակին ձեռք չտալ, սուրճը չխառնել, ոչ մի բան չանել, որպեսզի այս հատիկները շատ արագ լուծվեն ջրի մեջ ու վերջ։ Պետք չի այս պահին սառը ավելացնել, թե եթե հենց հիմա ես խառնեմ այս ջուրը սուրճով, հատիկները ոնց կան այդպես մնալու են, դրա համար ընդհանրապես մի քանի վարկյան թողնում ենք այսպես սուրճը ամբողջությամբ լուծվում սառը ջրի մեջ, ոչ մի հատիկ չի մնա, դրանից հետո արդեն կարելի ավելացնել սառույցը եւ ջրի մնացած մասը։ Իսկ ես չնայած նրան, որ պապակը արդեն սուրճի համով է, այնտեղ ներսում ոնց որ շոկոլադներ են, որոշեցի մի քիչ սուրճ էստեղ բացեմ, շատ քիչ, ու պապակը վրան դնեմ, այդպես ավելի շատ եմ սիրում, որ պապակը սուրճի հետ է համադրվում։ Վերջ դրանք է պատրաստա, հիմա արդեն մի քանի վարկյան հետո կարելի է խառնել, այսպես։ Ու կտեսնեք արդեն, որ սուրճի ոչ մի հատիկ չի մնում ոչ բաժակի տակ, ոչ այստեղ այնտեղ կպած, միանգամից շատ հեշտությամբ լուծվում ամբողջ սուրճը ջրի մեջ։ Վերջ, սառը սուրճը պատրաստ է, ու պապակը եւս գնացին վայելելու մեր հանգիստը։ A few moments later։ Պիցայի խմորը արդեն ոնց տեսնում եք բավականին ուրենա, հասունացել է, այստեղ հավի միսը ես քրքրեցի, եթե ինձ մոտ լիներ կծկամիս, ես սովորության համաձայն կտապակեի մի թեթև, էլի տարբեր համեմունքներում, բայց քանի որ բտիկներ էին, ես խաշեցի ու ոսկորից ազատեցի, հիմա կտրատում եմ մոցարելա պանիրը, սոուսը արդեն պատրաստ է, ես վիճինաները արդեն բացել եմ, վերջ գրեթե այլ բան չկա, այդ ընթացքում վայելում եմ իմ սիրած հաղորդումներից մեկը, քարծած սպասում են, ու կտրատում եմ մոցարելան եւ անցնենք պիցան հավաքելուն, գայուշը շուտով կարթնանա, իսկ մենք արդեն սոված ենք։ Ու արդեն ուզում էի ասել վերջ, վերջացրեցին, գրեթե կարող ենք միացնել, ջերոցը սպասել տականա ու դնել, երբ հասկացա, որ մոռացել եմ ամենակարևոր բաղադրիչներից մեկը, ուրա կարմիր սոխը։ Գնում եմ կարմիր սոխի հետևից։ Ահա, վերացի մեր տանը մնացած վերջին կարմիր սոխը, ցույց եմ տալիս, որովհետև եթե չունեք այս կարմիր սոխից, խորհուրդ չեմ տա դեղին կամ սպիտակ այլ գույնի սոխով անել, որովհետև այս սոխով համը լրիվ ուրիշ է ու ոչ մի ուրիշ սոխով այսքան համով չի ստացվում, այնպես որ եթե ձեռքի տակ չունեք, ուղղակի մի ավելացրեք, բայց եթե ունեք, այսպես կիսալուսնաձև կտրում եք եւ այսենց հատ-հատ լցնում պիցայի վրա։ Իհարկե շատ ավելի լավ կլիներ բանրից առաջ լցնել, բայց քանի որ մոռացել էինք, հոգ չէ, լցում եք այնքան, ինչքան որ հարմար է գտնում, շատ համով է ստացվում, ժողովուրդ վստահեք իմ ճաշակին։ Այ հիմա մեր պիցան արդեն պատրաստ է, հենց հիմա միացնում եմ ջեռոցը, ուշ եմ միացնում դիտմամբ, որ մինչև մի 10-15 րոպե ջեռոցը տաքանա, այդ ընթացքում եւս խմորը հանգստանա, նորից ուռի, տեսեք արդեն փուչիկներ են լինում տարբեր տեղերում, դա նշանակում է, որ խմորը պատրաստ է թխվելու։ Իսկ այդ ընթացքում ես շարունակում եմ նայել քաղցած սպասում են եւ լվանալ այս ամանների կույտը, որը գոյացավ այստեղ այն ընթացքում, երբ ես պատրաստում էի այս համովությունը։ Ամանները լվացի, հավաքեցի, պիցան որոշեցինք մի քիչ ավելի ուշ թխենք, այս ընթացքում Գայուշիկը սարքնացավ, իսկ ես իր համար պատրաստեցի համով սուպիկ, այն խաշած բտիկներից մեկն էի պահել, կարտոֆիլ, սող, գազար, հիմնականում սիրում եմ այս բուլյոնը բրինձով պատրաստել, բայց քանի որ մենք այսօր գնացինք խանութ եւ մոռացանք բրինձ առնել, ես պատրաստեցի մակարոնով, համեմով, մի խոսքով շատ համով ճաշիկ, որը Գայուշը մեծ հաճույքով կտի։ Ես ու Գայուշս դուրս եկանք մի քիչ այգի, ուրեմն քանի որ երեք առաջին օրը անձրև ուտեր մեր մոտ ու երեք կարտոֆ եկավ ուժեղ, մի խոսքով տնից չեն կարողացել դուրս գալ, աշխատում եմ ամեն օր եթե հնարավոր է անեմ Գայուշիս մի քիչ մանգալու այգի, մայգի խաղալու։ Այդպես էլ որոշեցինք օգտվենք այս արևոտ եղանակից, իհարկե Տիկոնը հետ չեկավ, բայց մենք ունենք մի քիչ ժամ 40 րոպե,
Այս մեր շենքի կողքը այգիկա, այստեղ մի քիչ գայուշը թխաղա, պիցան չթխեցի, երրորդը ոնց միացրել է, այդպես անջատեցի, քանի որ ես ուտիկոն նստեցինք փախփախ խմորեղեն եւ այլն, զգացինք որ երկուսս է սովարջենք, որոշեցինք որ երրորդը անջատենք, պիցան այդպես պատրաստի վիճակում դրեց սառնարան, հենց որ հետ գնանք նորի ժամանակ կթխենք, գայուշիկն դեր ուտի կերավ, հաստատ նա սովարջեց, չէ՞, ուշտես, հայմա ուշտա իմ աչիկ, ֆիզիկի կոմպոսներ են գարել մազերը, ու բանջիկներ են կպցրել, քանի որ շոկա, ճիշտ ասած այսօր մտից կդրուխը լվանալ ու գայուշիկից մազերը, ակից մի քիչ կտրել հավասարացնել, բայց առայժմ վստահ չեմ որ կանեմ, դրա համար չէի ասում, ինչ-որ հիվա մտից կա, բայց չգիտեմ, եթե հավես ստա այսօր, կանեմ, եթե չէ, չէ, դեռ ուժը գարեք, հակի այգիում շատ ով է, ինչ-նոր մորճ կա, դատարկություն, հլվա մարտիկա, հլվա մարտիկա, գնանք հանգիստ խաղանք, մեկ ասես թե այնից որ մարտը լինի գայուշը իրաց կոտորում ու շերեքի տավալը դրա համար, ով դի լավա որ մարտիկա. Այս մեր շենքի մոտակայքում գտնվող այգիներից մեկն է, մի հատն է այն կողմում, այս կառուցվող շենքի մյուս կողմում, այնտեղ ավելի հաճելի սիրուն միջավայր է, ավելի սիրուն այգի, այստեղ մի քիչ քնթի վիճակ է, բայց քանի որ այստեղ շատ հովա ու մարդ չկա, մենք առաջից կօգտվենք ու կխաղանք այստեղ այսօր։ Մենք տուն մի ժամ խաղացինք, հոգնեցինք, հիմա բարձրանում ենք տուն։ Մինչև մենք գնացինք եկանք, իբրև սպիցան շատ մի փոքր էր, մի հատ էլ ավելի անթարցակվել, մեծացել, հիմա վերջապես ջեռոցը միացնում եմ ու դնեմ, թե չէ սս գնալով տարածվում է։ Եվ վերջ, մեր համով պիցան արդեն պատրաստ է, իհարկե այնքան մեծ է ստացվել, որ հիմա չգիտեմ այսին պիցայի համար նախատեսված տախտակի վրա կտեղավորվի թե չէ, ամեն դեպքում հիմա կփորձեմ։ Վերջ, փաստորեն տեղավորվեց, մի քիչ մեծ է, այս կողքերից դուրս է մնում, բայց կարևորը տեղավորվեց, շատ համով տեսք ունի, հուսով եմ, որ նույնքան համով է։ Սիրելիներս, մենք գնում ենք վայելելու մեր համով պիցան, գարեջուրը դիկոյնն է, ես գարեջուրը հասարակ չեմ խմում և չեմ սիրում, ես ու գարեջուրը պիցա կուտենք, իսկ դիկոն պիցա կուտի ու գարեջուր կխմի։ Մեկնաբանություններում գրեք սիրում եք պիցա և գարեջուր, պիցան իմ ամենասիրած ուտելիքներից մեկն է, ամենասիրածներից մեկը։ Իսկ եթե ձեր մոտ հարցը առաջանում, թե ինչի համար ենք մենք աթոռների վրա հաց ուտում, որովհետև մեր հեռուստացույցը դրված է մեր ժուռնալի սեղանի վրա ու մենք սպասում ենք մինչև մեր հեռուստացույցի համար նախատեսված կահույքը կբերեն, մինչ այդ սնվում ենք, ահա այսպես շատ համով է ստացվել, այնպես որ հանգիստ կարող եք փորձել, այնտեղ երևում են գայանի խաղալիքները, այն թագը որ մենք պատրաստել ենք միասին գունավոր թղթերից, իսկ դուք մի հապաղեք, գնացեք ու պատրաստեք այսենց համով պիցա ու վայելեք։ Բոլորին արահա, կարիշի եթ զբաղվում եք նկարչությամբ է, որ թվեր են գրում 1, 2, 3, 4, 5, 6, 8 ու ոտենց թվերից հետը փորձում ես պանալ կենթանի է, իհարկե մենք ստահիս են դկարը, հիմա կարիշի է նախնազարդում արջիրիցներին։ Վերջ, վերջ, ապրես։
Եվ սիրելիներս, ես պատրաստել եմ մեր սեղանը, եթե կարելի է սա սեղան կոչել, ուրեմ դրել եմ լիքը համով բաներ, ձմերուկ, իմ թխած խմորեղեններից, արևած աղիկ, ըստեղ աղի գարեջրի զակուսկա։ Եվ հիմա պատրաստվում ենք միացնել հեռուստացույցը, ես գնում եմ ընդեղ մի հատ մեծ ամանով աղի պոպկորն սարքեմ, որովհետև մի 15 րոպեից սկսվում է ֆուտբոլը, ու մենք սպասում ենք մեր ընկերներին, որ միանան մեզ, նստենք այստեղ ու վայելենք այսօրվա խաղը։ Տիկո, ովքեր էին խաղում իտալյան մեկելով։ Հաստատ։ Հա, իտալյան։ Ոնց որ իտալյան ու անգլիան են խաղում այսօր իրար հետ, ոչ մի թիմի կոնկրետ ոչ մեկս չեն երկրպագում, ուղղակի հետաքրքրության համար, սենց 4 տարին 1, 3 թե 4 Եվրոպայի խաղերը մեծ հաճույքով նայում ենք։ Տեսեք թե ինչ 4 տարին 1 չի լինի։ Բա 4 տարին 1 չի, ես գիտեմ 4 տարին 1։ Ես այստեղից պարզ է դառնում, որ մեզանից եւ ոչ մեկը ֆուտբոլի հետ առանձնապես կապ չունի, ու մի խոսքով ուղղակի հաճույքով նայելու ենք ֆուտբոլը, որը արդեն սկսվում է։ Ես արագ գնամ պատրաստեմ պոպկորնը ու սպասենք մեր ընկերներին։ Հուսով եմ այսօրվա մեր առօրյա, չգիտեմ որքանով հետաքրքիր վլոգը ձեզ դուր կգա, շատ-շատ են մեկնաբանությունները առօրյա վլոգների մասին, որ ճիշտն ասեմ, արդեն գիտեք, դա ես չեմ սիրում այդպիսի վլոգներ նկարել, այսօր իմ առաջին փորձերից մեկն էր, ջան։ Դու սիրում ես պոպկորն։ Հեսա սարքում բոլորով ուտենք իրար հետ։ Գնանք սարքենք։ Դե մի հատ հաջողություն մաղթի։ Հաջողություն մաղթի։ Այդպես կարճ չէ, չէ։ Իսկ մենք ձեզ մաղթում ենք օրվա հիանալի շարունակություն, ասում ենք, որ լավ մնաք, սիրեք, մենք սիրված, իսկ մենք կհանդիպենք հաջորդ բլոգում։ Կարիշիկի մազերը տենց էլ չկտրեցինք, գուցե հաջորդ կամ այն մյուս բլոգի մեջ կտրենք, չգիտեմ, այսօր չհասցրեցինք, ինչ արած։ Այսօր կծենք։ Ոչինչ, այսօր չհասցրեցինք, մյուս անգամ կկտրենք, հա՞։ Հա, կլինի։ Հասցե, բայց սես մի քիչ կան կծենք։ Մի քիչ, մի քիչ, հա, ուղղակի մի քիչ, շատ։ Տերից, դա քո այսօր կծենք։ Բայ բայ։ Բայ բայ։